Երևանում դաշտը փակ է ամբողջ տարվա կտրվածքով, դուք այս հետաքրքրությունների այդ քարտեզը ինքներդ ձևակերպեք, Կարմիր բլուրնա, Էրեբունի, Երևաննա, չգիտեմ, Հրազդանի կիրճնա, վերջը մենք իրականում մաքսիմալ նախ քաղաքը, որ մեզ համար հետաքրքրացնենք, արդեն դրա շուխուրը կգցենք ուրիշի համար էլ։ Լավ։ Այդ համարձակությունը կա անելու։ Շատ լավ։ Շատ լավ։ Համայնք մասնավոր փորձել ենք իրականություն դարձնել, ակտիվացնել այդ դաշտը եւ այն խնդիրները, որը այսօր մեր հասարակության կողմից բարձրացվում են Երևան քաղաքում, դա հիմնականում տրանսպորտի ոլորտն է, կանաչ տարածքների ավելացման եւ մի շարք ուղղություններով, նաեւ վերելակի տնտեսության հետ կապված, նաեւ ուսումնասիրություն են կատարում, պարոն վարչապետ, տարին մեկ անգամ սոս հարցումներ է իրականացվում Երևան քաղաքի խնդիրների հետ կապված, քաղաքային իշխանություններից պահանջը մեր քաղաքացիների կողմից, թե ինչ կուզենային առաջնահերթությունը Երևան քաղաքում։ Արտաքին լուսավորության լավագույն նվաճումը կհամարեի այն 10 փողոցների 2086 նոր լուսատուների LED համակարգ, պարոն վարչապետ, տալիս է 60% էլեկտրաէներգիայի տնտեսում, 60%, տարեկան ռևոլվերնի ֆոնդը, որ վերցնում եւ տեղափոխում ենք հաջորդ փողոցի վրա, 50-ից 60 միլիոն դրամ է արդեն կազմում ընդամենը այս 4-5 խոշոր փողոցի վրա։ Սա լավ սկիզբ է, խոստումնալից եւ այս ոլորտում նորից կառավարման ոլորտի խնդիր ունենք, ինչպես նշեց պարոն Մարգարյանը։ Արտաքին լուսավորությունը նույնպես կարծում եմ ճիշտ է մասնավորին տալը, մանավանդ դուք լեդերի վարձը ասում եք 60% տնտեսվածա, մի հատ հələ մուլտիպլիկատիվ էֆեկտը հաշվարկենք, եթե մասնավորի հետ երկարատև պայմանագիր ենք կնքում, եթե ինքը կարող է իր տան փողը, ջեբի փողը կամ բանկի փողը բերի դնի լեդի մեջ, ու եթե այդ լեդի էֆեկտը տարածենք ամբողջ քաղաքում, գաղափարը ի՞նչն է։ Ինքը կառավարելու ժամանակ էֆեկտիվ է կառավարելու, կաբելը ավելի հետևողական է առնելու, կողքի ռեկլամը կպցնելու ժամանակ խաղեր չի տալու, որ գցի քաղաքի վրա, պլյուս երկարատև կոնտրակտի դեպքում ինքը փող է դնելու լեդերի մեջ, որը տնտեսելու է իր հաստատուն ծախսը, որը այսօր քաղաքը բյուջե չունենալով, երկարատև պրոգնոզ չունենալով ծանր խնդիր է։ Եթե մեզանից պահանջելու են Նիկոյանին պատասխանել ենք, բյուջեն ձևավորում ենք, հետո գնում ենք Նիկոյանի մոտ, հետո հենց չի հերիքում, ընդգծում ենք, որը բերում ենք մեր մոտ։ Պարոն Մարգարյան, ընդունել է, չէ՞ բանաձևը։ Ես շատ լավ հասկանում եմ, որ ձեր փողը քիչ է, բայց եկեք ֆիքսենք յուրաքանչյուրիս անելիքն ու բեռը ու դրա շարժենք առաջ։ Մեզ պետք է ուղղակի 10 տարվա, 15 տարվա հորիզոն ունենանք։ Հենց դուք 10-15 տարվա հորիզոն ունենաք, եթե լավ էլ չկառավարեք, չեմ կասկածում, որ լավ է կառավարելու, արդեն չեմպիոնություն կարելի է անել։ Համաձայն եք, չէ՞։ Եթե մենք կարող ենք երկարատև փող բերենք, պրինցիպիալ խնդիրներ ֆունդամենտալ լուծել